Ողջույն Factor TV-ի հյուրաքաղաքագետ Գուրգեն Սիմոնյանն է բարձս։ Պարոն Սիմոնյան, այսօր Վիլնյուսում մեկնարկում է ՆԱՏՕ-ի գագաթնաժողովը եւ շատ մի հետաքրքիր իրադարձություն տեղի ունեցավ։ Ընթառաջ այս գագաթնաժողովին Թուրքիան համաձայնություն տվեց ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցությանը, մի բան, որ չէր անում ամիսներ շարունակ, Ֆինլանդիայի անդամակցությանը համաձայնվել էին, բայց Շվեդիային դեռ դիմադրում էին նախապայմաններ առաջադրելով, բայց արի ուտես Ուլֆ Քրիստերսոնի եւ Ստոլտենբերգի հետ հանդիպումից հետո Էրդողանը համաձայնություն տվեց, Էրդողանը համաձայնվեց ՆԱՏՕ-ի ընդլայնմանը դեպի Ռուսաստանի սահմաններ, եթե պատկերավոր նշենք, ինչու ձեր կարծիքով։ Որովհետեւ միանգամայն ակնհայտ է, մենք քանիցս բազմաթիվ անգամներ նշել ենք, որ այժմյան Թուրքիան այն Թուրքիան չէ, որ ժամանակին գլոբալ հավակնություններ ուներ եւ կարող էր ձեռնոց նետել հավաքական արևմուտքին։ Ամ Ռուսաստանի Դաշնությունը չկարողացավ ձեռնոց նետել հավաքական արևմուտքին, եւ եկեք փաստենք մի հանգամանք, որ Ռուսաստանի Դաշնության ռազմական ղեկավարությունն է ասում, որ հավաքական արևմուտքի երբևիցե Ռուսաստանի Դաշնությունը չի կարողացել հավասարարժեք պատասխանել, իսկ Թուրքիան առավել եւս նկատի ունենալով այդ տնտեսական խորշը, որը ձևավորվել է անատոլական երկրաշարժների պատճառով, Էրդողանը մնաց նույնը, փաստվեց այնտեղ բռնատիրական իշխանություն, ինչու, որովհետև ժողովրդավարական միջոցներով իշխանափոխություն տեղի չունեցավ, այն ինչը որ շատ սարսափելի վտանգավոր կլիներ Հայաստանի Հանրապետության համար, որովհետև Հայաստանի Հանրապետությունը այժմ դիրքավորված իբրև ժողովրդավարական երկիր տարածաշրջանում, ես իմ վաղեմի հարցազրույցներում անգամ ձեր տաղավարում բազմիցս ասել եմ միջև ընտրությունները, որ եթե փոփոխություն տեղի ունենա, ապա նրանք թեև ժողովրդավարական երկիր խորքային արմով չեն դառնա, բայց ձևականությունը կապահովեն։ Եվ դա վտանգավոր կլինի, որտեղ արևմուտքը կտեսնի, որ 80 միլիոնանոց թե ժողովրդավարական ինչ-որ շղար շապահովող սուբյեկտ կա տարածաշրջանում։ Էրդոգանը մնաց նույնը, չփոխվեց, իշխանապողություն տեղի չունեցավ, ռետորաբանությունը անգամ որոշ չափով մնաց նույնը, բայց վարկը, գործողությունները փոխվեցին, համապատասխանեցին այն իրավիճակին, որում հիմա Թուրքիան ընդհանրաց է։ Սա հարկադրված քայլ էր։ Այո, իհարկե, բայց տեսեք Լիրան ինչքան է գահավիժել անդունդ, եւ Լիրան տնտեսական ցուցիչ է։ Լիրայի փոխարժեքը Թուրքիայում ներքաղաքական իրավիճակ է որոշում։ Եվ մենք տեսանք, որ անգամ այդ ընտրությունների միջոցով վերարտադրվելը անգամ այն պատկերով չէր, որը կցանկանար հենց Էրդողանը։ Գրեթե 40% անդիմադիրներն էին, սա եւս մեկ լծակ է այն խոշոր պետությունների համար, ովքեր ունեն տեխնոլոգիաներ ներքին իրավիճակը ցնցելու համար։ Երկփակված է թուրքական հասարակությունը, Էրդողանականը եւ ընդդիմության։ Մենք հիշում ենք, պարոն Սիմոնյան, Ուկրաինայի դեմ պատերազմը սկսելով Ռուսաստանի Դաշնությունը պահանջներ էր ներկայացնում ՆԱՏՕ-ին, արևմուտքին, եւ մինչեւ պատերազմը տեղի են ունենում անգամ բանակցությունները, ռուսական պատվիրակությունն է ժամանել ՆԱՏՕ-ի գրասենյակ, որոնք են Ռուսաստանի պահանջները, որպեսզի ՆԱՏՕ-ն այլևս չընդլայնվի եւ գրավոր երաշխիքներ տա այդ մասին, ինչպես նաեւ ռազմական ենթակառուցվածքները հետքաշի 97 թվականի սահմաններ, այնտեղ մեջբերում են ինչ-որ խոստման, որ խոստացել են ՆԱՏՕ-ն չընդլայնվի, բայց ընդլայնվել է, բայց ոչ միայն հետ չքաշեց ենթակառուցվածքները ՆԱՏՕ-ն չհամաձայնվեց, որ այլևս որևէ նոր անդամ չունենա, այլև այս պատերազմի ընթացքում երկու նոր անդամ ունեցավ, այսինքն ավելի մոտեցավ Ռուսաստանի Դաշնությանը, Մոսկվան պարտվեց այս մեծ պատկերում, թե դեռ վաղ է գնահատականների համար։ ՆԱՏՕ-ի ընդլայնման համատեքստում միանշանակ պարտվելու, որտեղ հաղթանակի համար առնվազն Ռուսաստանի Դաշնությանը պետք է երկու հանգամանք։ Առաջինը դա դաշինքի ձևավորում, ինչ որ մի խոշոր պետության հետ, որը զախողվում է, որտեղ նա չի կարողանում հավասարարժեք Չինաստանի հետ հավասարի պես ընդհանրել, Չինաստանը արդեն գերակայություն ունի Ռուսաստանի նկատմամբ, իսկ գերական ստորադասի հետ երբեք հավասարարժեք դաշինք չի կազմում, դա նաև իգիտություն Հայաստանի Հանրապետությանը, որ գերական փոքրի հետ, թույլի նվազի հետ հավասարարժեք դաշինք չի կազմում երբեք։ Սա մեկ։ Երկրորդը տեխնոլոգիաներ։ Այս երկու հիմնախնդիրը դրան գումարած նաև ինստիտուտների թեր զարգացվածությունը, կլեպտոկրատիան Ռուսաստանի Դաշնությունում նրան հնարավորություն չեն ընձեռելու
որպեսզի 20-րդ դարի մեթոդներով կարողանա պատերազմը հաղթել։ Իսկ 20-րդ դարի մեթոդները որոնք էին։ Զանգվածային զորահավաք եւ մարդկային արյան եւ մարմինների անշնչացած մարմինների գնով իրավիճակը բեկել է։ Հիմա չի ստացվի, որտեղ տեխնոլոգիական դարաշրջանում ենք ապրում, սպառազինությունը մահաբերությունով մի քանի անգամ ավելի բարձր է եւ գերճշգրիտ է։ Դուք տեսնում եք, որ անգամ Բախմուտի շրջանում այնքան զոհ տվեցի, որ 3 անգամ գերազանցեց տասնամյա աղվանական կամպանիան Ռուսաստանի։ Պատկերացնու եք ինչ է կատարվում։ Այսինքն ՆԱՏՕ-ի ընդլայնման համատեքստում Ռուսաստանը վերախաղարկելու հնարավորություն չունի։ Ես մեկ այլ սցենար ասեմ, ինչ կարող է լինել։ Պարտությունից հետո, երբ որ Ռուսաստանի Դաշնությունը կպարտվի ի վերջո, իսկ պարտությունը կգրանցվի Պուտինյան համակարգի լուծարմամբ, իսկ Պուտինյան համակարգը անկախ նրանից, պատերազմը դա կստիպի, որ լուծարվի, թե ժամանակը կստիպի, որ դա լուծարվի, կամ ներքին խմորումները, ներքին ցնցումները միևնույնը լուծարվելու է։ Եվ երբ որ Ռուսաստանի Դաշնությունը կկատարի պատերազմի վերջնարդյունքում պահանջները Արևմուտքի եւ Ուկրաինայի, դա տնտեսական, ֆինանսական եւ հոգեբանական փոխհատուցումն է, նաեւ դրա մեջ կմտնի նաեւ ապա միջուկայնացումը, դենուկլիարիզացիա ասվածը։ Եվ դենացիֆիկացիա էլ է անհրաժեշտ Ռուսաստանի։ Դենացիֆիկացիան կլինի Պուտինյան ռեժիմի անկմամբ, երբ որ այսօր իսկ այնտեղի ռուսական ընդդիմությունը, որ վտարանդի ընդդիմություն է, խորհրդարանական պետության ջատագովն են, եւ եթե նմանատիպ Ռուսաստանը կսկսի ձևավորվել, ես կարծում եմ, որ նմանատիպ Ռուսաստանը ինքը հայտ կներկայացնի ՆԱՏՕ անդամակցության։ Որովհետև եկեք չմոռանանք, որ 90-ականներին Ռուսաստանը կամենում էր ՆԱՏՕ անդամակցել։ Այստեղ Արևմուտքին մեղադրում եմ, որ չընդունեցիք Ռուսաստանը եւ թույլ տվեցիք, որ ծայրահեղական դաշտում։ Որտեղ միջուկային զենքի տիրապետում կար, իսկ միջուկային զենքը դա արքաների վերջին բանն է, պատճառաբանությունն է, ուլտիմա ռեգում, տենց են ասում, արքաների վերջին պատճառաբանություն։ Եթե դու ունես վերջին պատճառաբանություն կոչեցյալը, միջուկային զենքը, ապա հարահոս քո ներուժը մեծացնելով դու կարող ես հավակնել առաջիններից մեկը լինելու հանգամանքին։ Իսկ Արևմուտքը իր ծիրում նմանատիպ ամբիցիաներով սուբյեկտ չի կարող ներգրավել իր ռազմական դաշինքի մեջ։ Եթե միջուկային զենքը հանձներ 90-ականներին, կընդունեին ՆԱՏՕ աներգվաուրեն։ Բայց միջուկային սպառազինությունը, որ աշխարհում գրեթե ամենաշատն է, այդ հնարավորությունը չի տալու։ Հիմա Ռուսաստանի Դաշնությունը ժամանակային անջրպետի մեջ է կանգնած։ Ժամանակները այլ առաջնայնություններ են պահանջում, որոնք հնարավորություն կընձեռեն հաղթանակ տանելու համար։ Հիմա նրանք չեն տիրապետում դա։ Տեղեկատվությունը, ինտելեկտուալ կապիտալը, կառուցված համակարգերը արդյունավետ, քաղաքական մշակույթը, ժողովրդավարական եւ ոչ կոռումպացված, եւ տեխնոլոգիաներ, նաեւ ռազմավարական ընտրանի։ Այս 6 հանգամանքն է պետք, որպեսզի ժամանակակից պատերազմներում պետությունը հաղթանակ տանի։ Վագներականները ռազմավարական ընտրանի չեն։ Իհարկե ոչ։ Վագներականները դրանք իմացեք, չէ՞, նրանց հանդիպումը Պուտինի հետ թեղաշրջման փորձից հետո 4 օր հետո հանդիպել են։ Դա ինչի մասն է խոսում, որովհետեւ, ասես ասենք, շատ տեսանելի չի, հա, եղել այդ պատկերը, որ աշխարհի տիրականներից մեկը կհամաձայնվի իր մոտ ընդունել իր դեմ ապստամներին։ Ռուսական պատմություն ցույց է տալիս, որ ապստամներն ուղղակի գլխատում են, ոչ թե ընդունում Կրեմլում կամ այլ։ Բացի դա, հիշում եք, երբ որ Պուտինը նոր էր ընտրվել, ոչ էլ ընտրվել էր, վարչապետի կարգավիճակով էր, չէ՞, որ հայտարարեց ահաբեկիչների հետ չենք բանակցում, որտեղ հայտնաբերեցինք գնդակահարենք այդտեղ, հայտնաբերեցինք արտակնոցներում կգնդակահարենք արտակնոցներում։ Չեչենական պատերազմի ժամանակ։ Հիմա տեսեք, երբ որ նա հայտարարում է Վագների հրամանատարին Պրիգոժինին որպես ահաբեկիչ, այնուհետև բանակցում է, նշանակում է իրավիճակ է փոխվել։ Այսինքն մարդը ի սկզբունքները այլևս չի պահպանում։ Իսկ վագներական այս ապստամբությունը ներհամակարգային պայքարի մի ձև էր, ներհամակարգային։ Վագներն էլ է Պուտինյան համակարգի ծնունդը։ Թևերից մեկն է։ Պարոն Սիմոնյան, տեսեք, Թուրքիա-Ռուսաստան հարաբերությունը շատ հետաքրքիր զարգացումներ վերջին շրջանում տեղենում, նույն Թուրքիայի ձեռամ։ Ոչ միայն նրանք համաձայնվեցին ՆԱՏՕ-ի ընդարձակմանը դեպի Ռուսաստանի սահմաններ Շվեդիայի անդամակցությանը ըստ երևույթին համաձայնություն տալով, իհարկե Թուրքիայի ազգային մեծ ժողովը պետք է ներվավերացնի, բայց Էրդողանը խոստացել է, որ կվավերացնեն, այլև Մարիուպոլի պաշտպաններին, Ազովի այդ երևի ուկրաինացիների համար լեգենդար հրամանատարներին Էրդողանը հանձնեց Կիևին այն պայմաններում, երբ որ ինքը
պարտավորություն էր վերցրել եւ պայմանավորվել էր Պուտինի հետ դանել միայն պատերազմից հետո, կամ Էրդողանը կանգնում եւ հայտարարում է Զելենսկիի հետ հանդիպումից հետո, որ կողմեն Ուկրաինայի ՆԱՏՕ-ի անդամակցությանը, սա ինչ որ մահացու սահման է Ռուսաստանի համար, որովհետեւ այս պատերազմի պատճառներից մեկն էլ թույլ չտալն է, այսպես ասենք, Ուկրաինայի ՆԱՏՕ-ացումը։ Թուրքիա-Ռուսաստան հարաբերությունները ներկափուլում ինչպես կբնութագրեք։ Ես կբնութագրեմ Դուգինյան ծրագրի բրավալի համատեքստում։ Դուգինյան ծրագիրը, որը ռուս-թուրքական պետական ներուժների եւ ժողովուրդների սիներգիայի համատեքստում պետք է վիճարկեր աշխարհակարգը, փլուզվեց։ Եվ դա վաղուց է արդեն ճոճվում, ընդ որում եկեք չմոռանանք այդ դանակ թիկունքին արտահայտությունը, որ Պուտինը սիրում է անդադար անել։ Անդադար դանակ թիկունքինը եղել է, ընդ ու միջև Կրակոս թիկունքին եղավ դեսպանի համատեքստում Թուրքիան, բայց դա սթափեցնող չէր։ Մենք ականատես եղանք այն իրավիճակին, որ Ռուսաստանի դաշտությունը ոչ միայն կարողանում է ոչ հավասարարժեք գետնից կտրված, իրողություններից կտրված ռազմավարական հաշվարկներ անել, այլ նաև ցավոք սրտի նրանք իրենց երևակայականը իրականության տեղ են հրամցնում իրենք իրենց։ Որտեղ նրանք պատկերացնում են ռուս-թուրքական դաշինք, բայց իրական ռուս-թուրքական դաշինք չի կարող լինել։ Այնտեղ արևմուտքը էստեղ շատ կարևոր է։ Եվ Թուրքիան մի քիչ այնպես չի, որ արևմուտքի ծիրում խաղացող սուբյեկտ է, Թուրքիան միշտ է անկախ սուբյեկտ եղել, բայց եկեք չմոռանանք, որ 1600-ական թվականներից արդեն Օսմանյան կայսրությունը մահացող կայսրություն էր համարվում, եւ սուլթաններից մեկը, կոնկրետ չեմ հիշի, պատմաբանները կփաստեն, որ ասաց, որ այլևս ռազմի աստվածը մեզ չի կարողանում բանանել, հովանավորել, դիվանագիտության ասպարեզում պետք է, այդ փափուկ բարձերի եզերը Թուրքիայում այդ դիվանագիտությունը այդ ժամանակահատվանից սկսեց, որտեվ Մուրադ սուլթանի ժամանակ երեք աշխարհամասում պատերազմ էին մղում, չէ՞, մերձավոր արևելք, Եվրոպա եւ Աֆրիկա, միանգամից երեք աշխարհամասում, եւ Թուրքիան նվաճողական իր քաղաքականությունը հաջողում էր, միչեւ որ Վիեննայում կանգնեցրեցին, այլևս ասեցին, այլևս երբեք, ու սկսեց արդեն իրենց անհաջողությունները բոլոր թատերաբեմներում, եւ Թուրքիան այդ ամբիցիաները իր մեջ պահպանած միչեւ այսօր երազանքի մակարդակում, որպես առանձին սուբյեկտ գործելու հավակնությունները ունի, դրա համար իրենց ասոցիացնել արևմուտքի հետ ճիշտ չի, նրանք արևմուտքի հետ այնքանով են, որքանով որ հիմա ձերք է տալիս, որ արևմուտքի հետ իրենց շահերը սպասարկելու համար, բայց եկեք հասկանանք, որ ռուս-թուրքական տանդեմն էլ ռուսական քաղաքական մտքի տկարության հետևանքն է, որտեղ խորքի մեջ ռուս-թուրքական տանդեմ լինել չի կարող, նրանք բնական հակառակորդներ են, որտեղ նույն սոցիալ մշակութային տարածությունը, որը զբաղեցնում է ներկայիս Ռուսաստանի դաշնությունը, հավակնություններ ունի այդ տարածքների նկատմամբ Թուրքիան, ստացվեց, որ նրանք բնական հակառակորդներ են, եւ ռուսական այդ կեղծ սին մոդայիկ դարձած բառով fake օրակարգը Դուգինյան ռուս-թուրքական համագործակցության համատեքստում փլվեց հիմա։ Գոնե հուսանք, որ փլված էր վաղուց, հուսանք Ռուսաստանի դաշնության աչքերում փլվեց, որտեղ նրանք թվացյալը իրականության տեղ անընդհատ իրենք իրենց հրամցնում են, դա է բերել նրան, որ հիմա պարտվում են Ուկրաինայում, ռազմավարական պարտությունը արդեն արձանագրված է, մարտավարական եւ օպերատիվ պարտությունները հնդացս գնում են Հայաստանում տարբեր գործիչներ, այդ թվում նաև դուք բազմիցս նաև այս տաղավարում նշել եք, որ Հայաստանի դեմ տեղի ունեցող հարձակումները, ճնշումները 20 թվականի պատերազմները նաև, այսպես ասենք, ռուս-թուրքական կոմպրոմիսի արդյունք էին, հա, բայց մենք տեսանք Թուրքիայի վերջին ակնհայտ հակառուսական գործողությունները, այստեղ մի բան ոնց որ չի բեռնում, այսինքն ոնց է լինում, որ օրինակ Արցախի արցում նրանք համագործակցում ընդհանուր շահեն ձևակերպում, բայց ավելի գլոբալ տարածներում փաստորեն Թուրքիան կարող է Ռուսաստանի շահերը ոտնահարող գործողությունների գնել։ Ռուսաստանը պարտվեց Կովկասյան լեռնաշղթայից հարավ, եւ հիմա արդեն նրանք իսկ նրանց վերլուծաբանների համատեքստում են խոսում, այո, ռուս-թուրքական պայմանավորվածությունների համատեքստում պատերազմ մղվեց Հայաստանի Հանրապետության դեմ, ես կրկին վերահաստատում եմ իմ կարծիքը նախկինում ասած, եւ այսօր էլ եմ այդպես կարծում, բայց դա խորքի մեջ Ռուսաստանի Դաշնության պարտություն էր, որտեղ ես հիմա ասեցի, որ ռուս-թուրքական տանդեմը, Դուգինյան մոտեցումը, դա պատրանք էր, պատրանք, որ ու կզգան, ուշ կզգան, բայց դա կլինի արդեն ուշացած, ուշացած դիտակցությունը արդեն որևէ բանի, իրողությունները փոխվել են, նրանք պարտվել են Կովկասյան լեռնաշղթայից հարավ, եւ այդ պարտությունը հարյուրամյա է,
Եկեք չմոռանանք, որ Լենին Աթաթուրք պայմանագրերը դա պարտվողական պայմանագրեր էին։ Լենինը փրկեց Թուրքիային, հանրապետական Թուրքիային, բայց ինչու զիջեց Կարսին մարզը, Արդահանի մարզը, այնուհետև ինչու համաձայնվեց Նախիջևանի եւ Արցախի անեքսիային Ադրբեջանի կողմից, ինչու եւ ինչու էր բարձրացում Զանգեզուրի հարց, նշանակում է խորքի մեջ 100 տարի առաջ Ռուսաստանը պարտվեց Թուրքիային լրիվ անհիմն, պարտվեց 90-ականներին, 45 թվին էլ պարտվեց, որովհետև 45 թվականի հաղթանակից հետո երրորդ ռեյխի հանդեպ Ստալինը կարող էր վերբարձրացնել այդ տարածքների պատկանելության հարցը, մանավանդ որ Թուրքիան դաշնակից էր երրորդ ռեյխին։ Պարտվեց խորհրդային միությունը 45 թվականին Թուրքիային, պարտվեց 70-ականներին, պարտվեց 80-ականներին եւ 90-ականներին, պարտվում է հիմա։ Եվ այս մոտեցումը սա պատրանքային ընկալումների համատեքստում է, նրանք չեն պատկերացնում մերձավոր արևելյան տիրույթ, եկեք չմոռանանք, որ տարբեր հաշվարկներով 13 ռուս-թուրքական պատերազմներ են տեղի ունեցել։ Եվ Ռուսաստանի Դաշնությունը այլևս վերախաղարկելու ռեսուրս չունի։ Ինչպես է պարտվել Հարավային Կովկասում, երբ որ դեռ Հայաստանում զորքեր ունի, Արցախում զորքեր ունի, այսինքն չի հեռացել փաստը։ Դա զորք չի։ Եկեք փաստենք, որ այդ զինված ներկայացությունը, որ կա եւ Հայաստանում, եւ Արցախում, դա այն ցանրակշիռ ուժը չէ, որ համապատասխան ագրեսիայի պարագանքը կարողանա խոչընդոտել ադրբեջանական ագրեսիան, չասեք թուրքականը։ Բայց ռուսական ազդեցության գործիքներ են դրանք, որ դեռ պահպանում են Հայաստանի վրա։ Այո, ոչ թե Թուրքիայի։ Ինչ որ մասով նաև Ադրբեջանի։ Հայաստանի, չէ, կարծում եմ Ադրբեջանն էլ է արդեն վերահսկողության տիրույթից դուրս եկել Ռուսաստանի Դաշնության։ Կարծում եմ Ադրբեջանը Ռուսաստանի Դաշնության վերահսկողության տիրույթից դուրս է եկել, որովհետև Թուրքիան շատ ակտիվորեն ներգրավված է այնտեղի համակարգերի կայացման գործընթացում եւ ընտրանու հարաբերությունների համատեքստում երկու ժողովուրդ մեկ պետություն մեկ ժողովուրդ երկու պետություն համատեքստում արդեն գրում են մեկ ժողովուրդ մեկ պետություն բանով են շարժվում, արդեն համակարգերն են նույնականացնում։ Ռուսական ներկայությունը տարածաշրջանում թուրքերի դեմ չի, մեր դեմ է, մեզ են վերահսկողության տակ պահում, այսինքն նրանք ոչ թե խաղապահ կամ կանխարգելիչ ֆունկցիաներ ունեն, այլ էքսպանսիոնիստական ուժեր են, թե Արցախում, թե Հայաստանի հանրապետությունում, որտեղ վերջին ոտատեղը այստեղ է, բայց նրանք այստեղ չեն կարողանալու մնալ, այդ ռեսուրսը պարտել են, եւ դա իրենց ռազմավարական սխալ հաշվարկների հետևանքն է, որ նրանք փորձեցին բիրտ ուժ կիրառելով հայկականությանը հպատակեցնել, ոչ թե ռազմակական շահերը նույնացնելով եւ սպասարկելով հայ ազգի ռազմակական շահերը տարածաշրջանում։ Եկեք պատկերացնենք մի իրողություն, որ Արցախյան պատերազմը մեր համատեքստում ընդհանուր արգելափակվեր Ռուսաստանի կողմից Թուրքիայի միջամտությունը, օժանդակություն տրամադրվեր գոնե տեխնոլոգիական, տեղեկատվական եւ քաղաքական ու տնտեսական առումով Հայաստանի Հանրապետությանը, հայկական բանակին չէր կարողանալու Ադրբեջանը միայնակ ծնկի բերեր։ Եվ Արցախյան պատերազմը, եթե մեր օկտին վերջնարդյունքում լիներ, ի՞նչ եք կարծում, Ռուսաստանի Դաշնությանը որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունում կշտամբող խոսք կասեր, կամ ռուս խաղապաների ներկայության կարիք Արցախում կլիներ, եղբայրական պետություն, եղբայրական ժողովուրդ կհամարվեն, եւ դա կլիներ միակ միջոցը տարածաշրջանում ներկայություն ապահովելու։ Հիմա նրանք շանս չունեն, նրանք լքելու են, եւ հայկական տարածներից կարող ենք անգամ փաստել ռադներն են քաշելու, որովհետև նրանք կոպիտ ասած դավաճանեցին հայկական պետականությանը եւ հայ ժողովրդին տարածաշրջանում, դա փաստում են անգամ նրանց վերլուծաբանները։ Երբ որ ասացիք Ադրբեջանը անգամ Ռուսաստանի ազդեցության գոտուց դուրս եկել, ես հիշեցի մի լուր կար, որ հենց նորից գտա, հա, Զախարովան, երբ որ Բաքվին եւ Երևանին կոչեր անում քաղաքական ձևով լուծել հարցերը, ինչպես նաև Բաքվին էր կոչ արել, հորդորել, ապաշրջափակել Լաչինի, միջանցքը ապահովել քաղաքացիների տրանսպորտային միջոցների բեռների անխափան տեղաշարժը, նրան Բայրամովը պատասխանեց օրերս, ինչպես գիտենք, բեռներ են ադրբեջանցները փաստորեն արգրավել այսօր առավոտյան, հայտնի դարձավ, դրանք մաքսանենք որակելով դրան, բայց կգանք տեսեք Բայրամովը ինչ է ասում։ Ասում է տասնյակ հազարավոր կոչեր ենք լսել, սակայն մեր քաղաքականությունը իրականացնում ենք ոչ թե որևէ մեկի կոչերով, այլ ելնելով մեր ազգային շայրով։ Սա ասում է ի պատասխան Զախարովայի կոչին, որ հորդորին բացեք, հա։ Այ սա ինչ իրականություն է ընդհանրապես, ինչու, որովհետև
Արցախի անվտանգության եւ մեր հայրենակիցների անվտանգությունը այս պայդրությամբ գոնե, հա, պաշտպանության բանակին էլ է վստահված բնականաբար, բայց այսպես ասենք միջազգային թիվ 1 դերակատար Ռուսաստանն է, գետնի վրա են, որ ասում են բան ունեցող ներկայացում, որովհետեւ Զախարովայի եւ քանիցս բոլոր կոչերը Ադրբեջանը փաթեթավորել է եւ փաթեթավորում է կրկին, այլևս ոչ Ռուսաստանի Դաշնությունը չի հանդիսանում գետնի վրա այդ օղակը, որը կարողանում է հավասարակշռություն ապահովել։ Հավասարակշռությունը որքան էլ տարօրինակ չէ, տարածաշրջանում ապահովում է մեկ տարածաշրջանային տերություն եւ արտատարածաշրջանային ուժեր։ Դա Միացյալ Նահանգներն է արտատարածաշրջանային ուժ եւ Եվրոպան, ընդ որում Եվրոպան որպես Միացյալ Նահանգների ծիրում գործող սուբյեկտ, այսպես ասենք, որտեղ նրանք անվտանգության մատակարար չեն, սպառող են։ Եվ տարածաշրջանային սուբյեկտն էլ Իրանի Իսլամական Հանրապետությունն է, պետք է դա փաստենք, որ գետնի վրա որպես տարածաշրջանի ամենամարտունակ եւ խոշոր թվականակով զինված ուժեր ունեցող սուբյեկտ իրապես շահագրգռված չի իրողությունների կրկին լարման, սրման։ Բայց Բերձորի միջանցքի ապաշարժապակման 3 գործիք կա. դիվանագիտական, տնտեսական եւ ռազմական։ Երկուսն էլ գործիքակազմ են եւ 3-ն էլ գործիքակազմ են եւ 3-ն էլ Հայաստանի Հանրապետությունը իրավունք չունի մատների արանքով նայել, պետք է քննարկի։ Հիմա զինված ուժերի համատեքստում մենք չենք կարող մեզ թույլ տալ, որպեսի բիրտուժ գործադրենք եւ այդ իրավունքը հայ ժողովրդի ապահովել։ Հետևաբար պետք է առ ժամանակ ապավինենք դիվանագիտական եւ տնտեսական մեթոդներին։ Դիվանագիտական մեթոդը այժմ կիրառվում է դիվանագիտական ճնշումների միջոցով, այդ հարաբերական խաղաղ իրողությունը հիմա կա, վայելում ենք, բայց պրոքսի պատերազմ, սողացով հիբրիդային պատերազմի տեսքով է իրականացնում գործողությունները Ադրբեջանը, կարմիր խաչի բեռները կանգնեցնելով, անուղակի եւս մեկ անգամ շեշտադրելով, որ եթե Արցախը Ադրբեջանի մաս է, ուրեմն պետք է մաքսազերծում անցնեն այս ապրանքները, եթե չեն ասում, ուրեմն կարկելա փակենք, կյանքն է դժվարեցնում եւ այլն եւ այլն, բայց սրանք ուղակի մեթոդներ չեն, անուղակի մեթոդներ են։ Դիմանալ է պետք, Արցախը հայերը պետք է դիմանան, Արցախը հայերը կամային են և խիզախ են, կդիմանան։ Եվ այս իրողությունների համար մենք ունենք մեկ օրհասական հիմնախնդիր՝ կայացնել Հայաստանի Հանրապետության պաշտպանունակությունը և զինված ուժերի մարտունակությունը, որպեսզի կարողանան ապավինել երրորդ գործիքակազմին, որն ամենահուսալին է։ Պետք է սա չմոռանանք, որովհետև դրա համար բարոյական հիմքերը հիմա արդեն իսկ կան ամբողջ աշխարհում, չմոռանանք արդարադատության դատարանի միջանկյալ վճիռը, բայց դա իրագործելու համար ցանկացած իրավարարչություն իրագործելու համար լծակ պետք է ունենա, չէ՞։ Յուրաքանչյուր իրավաբանի եթե խոսեցնենք, կասեն, եթե բիրտ պատժի սանկցիայի մոտեցումը չլինի, օրենքի հիպոթեզն ու դիսպոզիցիան չեն գործում։ Օրենք հորինելը, օրենք շրջանառելը կդառնա անիմաստ, եթե սանկցիան չլինի։ Իսկ սանկցիան ինչով են ապահովում? Բիրտուժ կիրառելով, չէ՞։ Հիմա օրենքը կա, բիրտուժով պետք է ապահովի, դրսից չեն գալու։ Հետևաբար մենք պետք է դա իրականացնենք։ Նշանակում է զինված ուժերը մեր գործիքակազմն է, իսկ գործիքակազմը պետք է զորեղ լինի, որպեսզի կարողանանք մեր ռազմական հետաքրքրություններին ու շահերը տարածաշրջանում առաջ տանել։ Սա մեկ, բայց եթե մենք ելնում ենք այն հիպոթեզից, որ հրաժարվում ենք Արցախից, որպեսզի փրկենք 29800 քառակուսի կիլոմետրը, ես կարող եմ բանավեճի մեջ մտնել ցանկացած մարդու հետ եւ ապացուցել ու հիմնավորել, որ եթե Արցախը կարողացան մեզանից փոկել, մենք 29800-ին հավաքնել չենք կարող, հարգելիներս, որովհետև 29800 քառակուսի կիլոմետրի երաշխավորը որոշակի ռազմավարական նշանակության բարձունքներ, լեռնանցքներ, ստրատեգիական նշանակության աշխարհագրություն պետք է քո ձեռքի տակ լինի, եւ դա Արցախն է։ Սա ոչ թե հուզական հայրենասիրությունից դրթված, այլ ռազմավարական հաշվարկ եմ ես ձեզ ասում, այդ հաշվարկներով առաջնորդվում են բոլոր երկրները, այդ թվում նաև Ադրբեջանը։ Պարոն Սիմոնյան, տեսեք, դուք օգտագործեցիք հանձնել բառը, այն մարդիկ, որ գաղափարապես ձեր հակառակորդներն են, ասում են մի բան, որ հանձնես, նախ քո ձեռքին պետք է լինի, հա, այսինքն լծակ ունենաս, եւ այդ մարդիկ հակադարձում են, որ մենք այնտեղ Հայաստանի Հանրապետությունը զորք չունի, հետևաբար չի կարող հանձնել, ունի զորք Ռուսաստանի Դաշնությունը, պաշտպանության բանակն է, որի ծրման պահանջ է դնում Ադրբեջանը, մի քիչ այդ, եթե անգամ հանձնում եղել է, լինում է եւ այլն, դա 20-րդ թվի պատերազմով չի որոշվել։
Ոչ, որովհետև ես համաձայն չեմ այդ անձանց հետ, որ ասում են պիտի տիրապետես, նախ նրանք տիրապետման տակ ինչ են հասկանում, ես չեմ հասկանում։ Այսինքն զորք ունենաս, որ հանձնես դուրս։ Գիտեք, Հայաստանի Հանրապետության նկատմամբ, եթե մեր ընկալումները չփոխենք, մենք չենք կարող գոյատևել մի տարածաշրջանում, որտեղ խաչվում են 3 կայսրություններ։ Հայաստանի Հանրապետությունը պետք է դադարի 3 միլիոն 200 հազար հայաստանաբնակ հայերի տունը եւ պետությունը լինելու հանգամանքից։ Հայաստանի Հանրապետությունը պետք է դառնա համահայկական հանրապետություն, համահայկական ներուժի ամբարմամբ։ Իսկ այս համատեքստում Արցախը մեր ձեռքում է, որտեղ այնտեղ հայեր են ապրում եւ այնտեղ պաշտպանության բանակն է հայկական կանգնած, ոչ թե Հայաստանի Հանրապետության շեշտենք, այլ հայկական։ Դա նշանակում է, որ մեր ձեռքում է մի մոլորեցրեք ժողովրդին։ Քանի այնտեղ հայ է ապրում, քանի այնտեղ պատարակներ են հնչում, հայեր են այնտեղ մաքարում կքած այդ դժվարությունների տակ, եւ հայեր են ամեն օր արթնանում այնտեղ այդ պատերազմական ռիսկերի տակ, եւ պաշտպանության բանակն է այնտեղ կանգնած։ Արցախը հայկական է, ոչ թե Հայաստանի Հանրապետությանն է, այլ հայկական է։ Այս համատեքստում, եթե Արցախի նկատմամբ որևէ քաղաքականություն իրականացվեց ի օգուտ ադրբեջանական ռազմական շահերին, կստացվի Արցախը հանձնել, այնպես որ այդ պարոնները թող զգուշ խոսեն, որոնք որ համարում են, որ Ադրբեջանը հայկական չէ, որովհետև նրանք Ադրբեջան թե Արցախը, Արցախը հայկական չէ, եւ նրանք իրականացնում են իրականում ադրբեջանական պատումի հանրահռչակում, պատումների պատերազմում ժամանակակից։ Պետք է սա մենք գիտակցենք։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Սիմոնյան։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել են Գուրգեն Սիմոնյանը։